Ադրբեջանը COP29-ի հյուրերին ճանապարելուց հետո քարոշչական ակտիվ գրակահերթ է սկսել Հայաստանի ուղղությամբ։ Ադրբեջանցի փորձագետները երկարաշունչ հոդվածներ են գրում, թե իբր Հայաստանը պատերազմ է նախապատրաստում Ադրբեջանի դեմ։ Ադրբեջանական թրենդը գրում է, թե հայ հասարակության ներսում ռևանշիստական տրամադրություններն ուժեղանում են պայմանավորված Նիկոլ Փաշինյանի ռեյտինգի կտրուկ անկմամբ։ Ադրբեջանցի փորձագետները ենթադրում են, թե իր քաղաքական դիրքերը ամրապնդելու համար Փաշինյանին մի հաղթանակ է պետք։ Այդ հաղթանակը Հայաստանի իշխանության համար հնարավոր է Ադրբեջանի դեմ նոր ռազմական գործողությունների ու տակտիկական ոչ մեծ առավելություն ստանալու միջոցով։ Ադրբեջանցի փորձագետները ուզում են համոզել, թե Հայաստանը մենակ չէ պատերազմ սկսելու իր մտադրություններում։ Ֆրանսիան ու Եվրամիությունը կարևոր դեր են խաղում Ադրբեջանի դեմ Հայաստանի պատերազմ նախաձեռնելու գործում։ Ֆրանսիայից ու Եվրամիությունից բացի հիմա էլ Լեհաստանն է դարձել Ադրբեջանի աչքի փուշը, որովհետև նրա նախագահ Անջեյ Դուդան երազքի հատվածում բարեկություն է արել Եվրադիտորդների հետ, ինչը հերադիտական շոու էր անվանել Ադրբեջանը։ Լեհաստանը, որպես Ռուսաստանի եվրոպական գլխավոր թշնամիներից մեկը, չափազանց հետաքրքրված է նրանով, որ Ռուսաստանի սահմանների մոտ կոնֆլիկտներ լինեն, Մոսկվայի ուշադրությունը շեղվի Ուկրաինայից ու արդյունքում թուլացնի ուժերը։ Վարշավայում այդպիսի թեժ կետեր ուզում են տեսնել Ադրբեջանում ու Հայաստանում։ Լեհաստանի նախագահի հայտարարությունն էլ, որ հնարավոր է լեհ դիտորդների թիվն ավելանա առաքելության կազմում, ադրբեջանցիներին դուր չի եկել։ Դիտորդները ռազմական հետախուզությամբ են զբաղվում Ադրբեջանի դեմ, պնդում են ադրբեջանցի փորձագետները։ Առաքելությունը ռազմական տեղեկություններ է հավաքում Ադրբեջանի սահմանների մոտ ու դրանք փոխանցում Հայաստանին։ Հնդկական զենքերի գնումը, Հունաստանից ռուսական S-300-ներ առնելու մասին խոսակցությունները, ֆրանսիական զենքերի ներմուծումը, ադրբեջանցի վերլուծաբանները հիմք են օգտագործում պատերազմ նախապատրաստելու մասին իրենց պնդումների համար։ Իսկ իրականում Ադրբեջանը այսպիսի հոդվածներով հող է նախապատրաստում իր ռազմական գործողությունների համար, վստահեցնում են ադրբեջանագետները։ Ադրբեջանի իշխանություններին մոտ կանգնած փորձագետներն անգամ բացահայտում են հայ-ադրբեջանական սահմանին հնարավոր լարման ուղղությունը։ Շատերը իրենց խոսքում չակերտավոր պատճառաբանում էին, թե իբրև Հայաստանի չմասնակցությունը COP29-ին կարող է պատճառ դառնալ, որում բավականին բաց ախտերներով խոսում էին և Տիգրան Նաշենի ուղղությամբ հնարավոր գործողությունների մասին և տարբեր հատվածներում դիրքային առավելություն ստանալու մասին։ Ադրբեջանը իր քարոշչությունը սկսել է COP-ի ավարտից դեռ մեկ շաբաթ առաջ։ Ադրբեջանական լրատվամիջոցները սկսել են լուրեր շրջանառել, թե COP-ին Հայաստանի չմասնակցելը կարող է պատճառ դառնալ Ադրբեջանի ռազմական գործողությունների համար, ու դա հնարավոր է լինի կլիմայական համաժողովի ավարտից մեկ շաբաթ հետո։ Ադրբեջանի տարբեր չակերտավոր պատճառներ կարող են լինել ինչ-որ բաներ խոսելու հետ կապված, բայց սա բավականին հայտնի գործելաղոճ է։ Հասկանալու են Հայաստանից և Հայաստանից բացի այլ տարբեր գերակատարների կողմից եկող արձագանքները իր հետագա գործողությունները պլանավորելու համար, դա եղել է բոլոր հնարավոր ագրեսիաներից առաջ։ Լրատվամիջոցները որպես քարոշչական գործիք օգտագործելով Ալիևը ուզում է շոշափել տրամադրությունները Հայաստանում ու աշխարհում, նկատում է ադրբեջանագետը։ Ու այս փուլում շատ կարևոր է, թե ինչ քայլեր կձեռնարկի Երևանը հնարավոր ռազմական գործողությունները կանխարգելելու համար։ Այսինքն կարելի է նույն ադրբեջանական քարոշչությունը հստակ փաթեթավորված բավականին կազմակերպած ձևով ներկայացնել առավելության գործընկերներին տվյալ պարագայում ադրբեջանի հետագա գործողությունները կանխարգելելու նպատակով։ Ես կարծում եմ անելիք շատ կա և հնարավորություններ շատ կան, ուղղակի պետք է ժամանակին գործել, բայց ցավոք սրտի, այնինչ մենք տեսնում ենք իշխանությունների մոտ, դա արհեստական անհեթեթ օրակարգերի սպասարկումն է։ Ու այդ օրակարգերը որևէ ձևով չեն կարողանում փոխել ադրբեջանական օրակարգը։ Հնարավորինս արագ Հայաստանի սահմանները ձևել Բաքվի ուզած ձևով։ Դիլիթ Սարգսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։